օգոստոսին ինչ պլաններ ունես? Աջարաբեթը փակում է ամառը 500 միլիոնով։ Իսկ ժամանակն է, որ միանաս մեզ ու տանես ամենամեծ մրցանակային ֆոնդի քո մասը։ Թույնա չէ։ Հա, մեկ էլ օրը մի անգամ բախտդ փորձի անվճար։ Աջարաբեթ.am։ Բարև ձեզ, դուք դիտում եք 24 TV-ի հարցազրույցը, տաղավարում զրուցակիցս ազատամարտիկների դաշինքի խորհրդի անդամ Սմբատ Հակոբյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև բոլորին։ Պարոն Հակոբյան, շնորհակալ եմ մեզ մոտ գալու համար։ Գանք մի սկանդալային հայտարարությունից։ Արցախի հերոս, Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար գեներալ Սամվել Բաբայանը նախորդին հարցազրույց էր տվել, բազում հարցերի էր անդրադարձել եւ մասնավորապես մի սկանդալային հայտարարություն է արել, նշելով, որ իր ձեռքի տակ կան փաստաթղթեր, որ նախկին նախագահ Սերժ Սարգսյանը բանակցել է, որտեղ կա շատ պարզ ու հստակ գրվածք այն մասին, որ պետք է 5 շրջան հանձնվի նախ, հետո 2 շրջան, հետո մի միջանցք եւ որտեղ Ղարաբաղի կարգավիճակը որևէ կերպ չի երևում եւ զորքերը մցվում են ապահովելու համար։ Նշված հայտարարության մեջ Սամվել Բաբայանը հռետորական հարցեր բարձրացրել։ Արդյոք սա զիջում է թե դավաճան, թե ոչ, դավաճանություն է թե ոչ։ Ինչու էր սրան անդրադարձել Բաբայանը, այն պատճառով, որ ավելի վաղ Սերժ Սարգսյանը ասուլիս էր տվել եւ ասուլիսի ժամանակ հստակորեն հավաստիացրել, որ երբևէ չի եղել, որ ինքը հողերի հանձման շուրջ բանակցած լինի։ Չէր կարող եւ ինքը չէր անի նման բան։ Համեցեք ձեր գնահատականը երկու հայտարարությանն էլ։ Գիտեք, իրականում եւ Բաբայան Սամվելի գեներալ Բաբայանի հայտարարությունը եւ հակադարձող, ասենք, Սերժ Սարգսյանի հայտարարությունը իհարկե իրերը մերժեն։ Բայց եթե ցենս մի կարևոր փաստի անդրադառնանք, շատ լավ ճանաչելով Բաբայան Սամվելին, ես համոզված եմ, որ եթե նմանատիպ փաստաթուղթ ձերքի տակ չունենար գեներալ Բաբայանը, նմանապիտ պատասխանատու հայտարարություն հաստատ չեն անի։ Լսեք, անցյալ անգամ հարցազրույցին երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը ասաց, որ նմանատիպ փաստաթուղթ երբևէ չէր քննարկվել, դրա մասին նույնիսկ խոսք լինել չի կարող։ Հիմա Սամվել Բաբայանը իրան հակադարձում ասում, ոչ, կա այդպիսի փաստաթուղթ, որը նաև իր ձերքի տակ ունի։ Ես կարծում եմ, այդ հարցի ամենակարճ պատասխան տվողը եւ հստակ պատասխան տվողը պետք է լինի Սերժ Սարգսյանը։ Սամվել Բաբայանի այդպիսի հայտարարություն, պատասխանատու հայտարարությունից հետո ինքը կամ պետք է փաստերով ապացուցի, որ նմանատիպ փաստաթուղթ չկա, կամ պետք է ներողություն խնդրի, որ ինքը խփել է ժողովրդին, դա փոր ասելա, որ այդպիսի փաստաթուղթ գոյություն չունի։ Ես կարծում եմ, որ դա հստակ պետք է հնչի ոչ թե Հակոբյան Սմբատի կամ արդեն Բաբայան Սամվելի կամ որևէ մեկի անունից, շուրթերից, հա, դա պետք է հստակ հնչի արդեն Սերժ Սարգսյանի կողմից հայտարարությամբ, տեսքով, կամ ինքը կորոշի ֆորմատը ոնց է որոշում դա անել։ Ես կարծում եմ, այդ հարցը հիմա նույնիսկ քննարկել է անիմաստը, ներող կնեք։ Ինչ եք կարծում, ինչու Սերժ Սարգսյանը պիտի խափեր, անգամ եթե այդպիսի միտք ցակի մեր մեջ, որ նա կարող էր ինչ-որ կեր խափել եւ վստահաբար նա գիտի, որ ինչ փաստաթղթեր կան, ինչ բանակցություններ են եղել, արդյոք նման հայտարարություն հրապարակավ կաներ նախկին նախագահը։ Հա, գիտեք, իհարկե կասկածի տակ դնել չի կարելի նաև Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի նման բարձրաստիճան պաշտոնյայի խոսքը։ Իհարկե, եկեք հաշվի նստենք, որ ինչքան էլ Սերժ Սարգսյանը երրորդ նախագահն է, նախկին նախագահն է Հայաստանի Հանրապետության եւ նաեւ իհարկե նախկին Գերագույն գլխավորը ժամանակտարը, բայց եթե հաշվի նստենք, որ Սերժ Սարգսյանի ասած այդքան հիմա պաշտոնապես չի հնչում, ինչքան հնչում է Սամվել Բաբայանի, գեներալ Բաբայանի ասածը, որովհետեւ մի հսկայական հանրապետության անվտանգության քարտուղարն արդեն, որ նա երբեք պատահական նմանատիպ բան չի ասի։ Եվ ես զարմանում եմ, ճիշտ է, շատ ճանաչելով Սերժ Սարգսյանին, վերջի 30 տարում մենք շատ ենք շփվել, գործ ենք, ես ասենք, եւ իր պաշտպանության նախարարի ժամանակ եւ մինչեւ այդ Արցախից Հայաստան գալը եւ ընդհանրապես գործնական առումով զուտ։ Եվ զարմանում եմ, որ իր նման մարդը կարա նման մանա, ասենք, թաքցնի կամ քորցի կոսկել։ Ինձ համար ասեմ, դա նոր ես չեմ ուզում նույնիսկ այս թեման քննարկել, ներողամի տեղեք, որովհետեւ շատ պատասխանատու խնդրի մասին է, շատ խրթին խնդրի մասին է խոսքը, եւ ամեն մեկս մեր ավելորդ չիմացած բանից հայտարարություն անելով, հա, կարող է ավելի փչացնենք գործը։ Այդ դեպքում թողնենք, որ թող Սերժ Սարգսյանը պատասխանատա,
անհրաժեշտության դեպքում նաև արգարժան Սամվել Բաբայանը իր պատասխանը կտա, հա, ես կարծում եմ, ավելի ճիշտ ճանապարհ, ավելի քաղաքակիր ճանապարհ, որ հիմա դնենք մենք ամեն մեկս այդ ջրաղացը խառնենք ու խառնենք ամեն մեկս մեր կարծիքն ու ցանկություններն, ասենք, ավելի վատացնելու ենք, քան լավացնելու ենք։ Այսինքն կարելի է սպասել առաջիկայում շատ լուրջ հայտարարության, որը կարող է անգամ սկանդալի վերածվել։ Ես կարծում եմ, եւ Սերժ Սարգսյանի թիմը եւ արդեն սկսել են արդեն։ Սամվել Բաբայանի թիմը իհարկե, իրենք պատրաստված են արդեն այս հարց ու պատասխանը եւ մեր հիմա մեր այ իրենց հարց ու պատասխանից հետո կարելի է քննարկել, որ կողմը հաղթեց։ Ապրիլյան քարորիա պատերազմում մենք 800 հեկտար ենք կորցրել։ Նախկին նախագահ Սերժ Սարգսյանը ճշգրտում է, 800 չի եղել, եղել է 400 հեկտար։ Հարցը այս ընթացքում, որը անընդհատ տարբեր կողմեր շոշափել են, հետևյալն է. ապրիլյան քարորիա պատերազմի վերջո հաղթանակ էր, թե պարտություն էր։ Կոնկրետ Սամվել Բաբայանը հարց է բարձրացնում. Եթե մենք օրինակ տարածք ենք կորցրել, արդյոք դա կարելի է համարել հաղթանակ, բայց թույլ տվեք մի դիտարկում եւս անել, եթե դա պարտություն է, ո՞նց ենք մենք բացատրում դա այն դեպքում, երբ Ադրբեջանը տարիներ շարունակ զինվել է, այդքան միլիարդանոց ռազմական բյուջե է ապահովել եւ իր նպատակներին չի կարողացել հասնել։ Այս դեպքում մենք ո՞նց ենք դա որակելու պարտություն, համեցեք։ Ես ուզում եմ մի քիչ ավելի խորքից սկսեմ։ Ես կարծում եմ, որ երբևէ չի կարելի ժողովրդին խաբել։ Թե պատմիչների ձևով, թե պետական այրերի կամ ուսակցական այրերի ձևով չի կարելի ժողովրդին խաբել։ Տեսեք, ես հակառակ հարց չեմ ուզում ձեզ տամ, ես տալիս եմ հայ ժողովրդին նույն ձեր հարցի 100 տարի առաջվա պատմությունը, նույն ձեր հարցի 1700 տարի առաջվա պատմությունը, ավարայ ճակատամարտից սկսած դրանից առաջո դրանից հետո։ Մենք հսկայական երկիրը կորցրել ենք 320,000 քառակուսի կիլոմետրը։ Մենք կորցրել ենք, թողել ենք մի հատ խղճուկ 29,800 քառակուսի կիլոմետր, գումարած 7 շրջանների հետ վերած եւ Արցախի տարածքը, ու այսօր գլուխ են գովում, որ մենք հաղթանակ ենք տարել, բամոջ չի։ Այս Սարդարապատի ճակատամարտը, որ հերոսամարտ են անվանում, մի օր պետք է ասվի, չես մասին, ի՞նչ հերոսամարտի մասին է խոսքը։ Երբ որ Բաշաբարանից ու Ղարաքելիսայից ու ամբողջ հանրապետության տարածքից թուրքական հրոսակներին հազիվ մի կերպ ազնվագույն այրեր կորցնելով դուրս շպրտեց իր հանրապետության տարածքից, այն էլ մի փոքր տարածքից, ու գլուխդ գովում ես, որ դու Սարդարապատի ճակատամարտ ես հաղթանակ տվել, ադիմասը գլուխդ պատին ես տվել։ Էդի հաղթանակ չի, էդի խայտառակ պատմություն է։ Նույնը խայտառակ պատմությունը նաև Թալիշյան դեպքերն էին։ Դե տեսեք, ասում են քարորիա, ես մի անգամ էլ նախկինում արտասուցի ժամանակ ասել եմ, ի՞նչ քարորիա եմ պատերազմում ասել նա խոսքը։ Երբ որ Ադրբեջանը ոչ պատրաստ էր, ոչ էլ ուզում էր այդ ժամանակ պատերազմել մեր հետ։ Մեր հրամանատարի իրատեղում չննելու արդյունքում, անպատասխանատու, անբարոյական կարելի ասել հրամանատարի իրատեղում չննելու արդյունքում, մենք 114 ազնվագույն զինվոր կորցրեցինք եւ հսկայական տարածք, ինչքան էլ նախկին նախագահ Սերժ Սարգսյանը ասի, որ դա ռազմավարական կամ մարտավարական առումով դրանք էական նշանակություն չունեն, ոչ, ունեն, պարոն նախագահ, մի սանտիմետրն էլ նշանակություն ունի, որ նույնիսկ մարտավարությունն ու ռազմավարությունը մենք մի կողմ դնենք, զուտ ժողովրդի հոգեբանական առումով մենք կորցրենք, իհարկե չենք կրել։ Այդ վերջի բանում մեր զինվորների փայլուն գործողությունների շնորհիվ մենք Տավուշում կարողացանք հետ բերել, ոչ թե նվաճեցինք, հետ բերեցինք նա Հայաստանի Հանրապետության վարչական տարածքը, ի՞նչ հաղթանակների մասին կարելի է խոսք կնել։ Երբ որ քու սպան տեղում չի եղել այդ պահին, երբ որ այդ գումարտակի դասակի հրամանատարից սկսած որևէ մեկը տեղում չի եղել, երբ որ լեռնային պայմաններում 25 մետրից մանավանդ գիշերվա ընթացքին 25 մետրից հեռու պետք է զինվորը զինվորից չլինի, իսկ մեր զինվորները 100-150 մետրի հարից հեռավորության վրա են եղել, դիվերսանտն եկել արանքով մտել է ու սկսել մեր զինվորին խլացուցիչով վեր ոչնչացնել, ի՞նչ հաղթանակի մասին կարելի է խոսք կնել։ Բայց արդյոք սա պարտություն է։ Իհարկե պարտություն։ Ինչ եմ արցնում, տեսեք, պան Հակոբյան, այն զինվորի արյունը, որը որ թափվել է, այդ 100-100 ավելի զինվորի արյունը, որ թափվել է, արդյոք մենք արդարացի ենք եւ մեղք չենք գործում նրանց հանդեպ, երբ որ մենք այդ քարորիա պատերազմը համարում ենք պարտություն։ Որովհետեւ պարտության դեպքում մենք ուղղակի ստացվում է Ադրբեջանի ջրաղացին ջուրակելը։ Ներողություն, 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 այդպես չի։ Ադրբեջանը թող իր մասին մտածի։ Ես համոզված եմ, որ Ադրբեջանում, տեսեք, Ադրբեջանը պարտվել է, չէ՞, հայտարար ձևով է պարտվել Արցախյան պատերազմի ժամանակ։ Բացի Արցախը, չէ՞, բացի Արցախը, նաև 7 շրջան է կորցրել, հսկայական շրջաններ։ Այն ժամանակ։ Արցախը, Արցախյան պատերազմի մասին է խոսքս, վերջի քարոյա դեպքերի մասին չի խոսքս։ Հիմա ո՞նց եք կարծում,
ադրբեջանական ժողովուրդն ու ադրբեջանցի ժողովուրդն ու ադրբեջանական պետությունը այն զոհերը, որ են եւ խաղաղ բանակիչներ իհարկե եւ զինվորներ եւ սպայական կազմ որ կորցրա, ասի պարտվել են առհամարենք, թքենք այդ մարդկանց արածի վրա, Սերժը պաշտպանել են, չէ՞, այդ մարդիկ իրանց հայրենիքի համար են զոհվել։ Նույնը մեր երեխեքն են։ Ինչ տարբերություն։ Մի զինվորը իր պարտականությունը կատարել է, մի սպան իր պարտականությունը կատարել է, գնացել է զոհողության, անձնազոհությանը գնացել հանուն բոլորի, այն մեկն էլ, որ ընդհանրապես ոչինչ չի հասկանում, ոչ մարդկայինից, ոչ էլ գործից, գնացել է Թիֆլիսում, ասենք այդ հրամանատար ընկերուների նստած կեֆանելուս ա եղել։ Դրա համար դիրքը անտերության համատնված ա եղել։ Մենք բան չանենք, հակառակորդի մեջ ուժ չգտնենք, որ հակառակորդը այնքան ուժեղ էր, որ կարողացավ Թալիշի դիրքը գրավել ու 800 հեկտար տաներ մեզանից։ Ոչ, հակառակորդը ուժեղ չէր, մենք թույլիկ էինք ուղակի։ Մենք մեր ներսում պետք է մեղավորներին փնտրենք։ Ու ես զարմանում եմ, որ առ այսօր Թալիշյան դեպքերից հետո, որը շատ ծանր հոգեբանական նստվածք է թողել, հատկապես կրված տղեկ, մոտ 3 Բաբայանն ասես, չէ՞, մենակ 5-րդ բրիգադան գեներալ Մամվելի գլխավորությամբ 700 ծավալ այդ տարածքը վերցնելու համար զոհ տվել։ Հիմա մոռանանք այդ զոհերին, ասենք լավ դեյան 700 ընդեղ կկործրեցինք, մի քանի հազար ավարերին կործրեցինք, մի քանի 100 հազար ես իշտեղը կործրեցինք։ Դրանք ռազմավարական նշանակություն ունեցող են եղել։ Սերժ Սարգսյանը ասում է ոչ։ Աննա ջան, իհարկե եւ մարտավարական առումով, եւ հատկապես ռազմավարական առումով մենք շատ կարեւոր դիրք ենք կործրել։ Ոնց որ ադրբեջանցիք վերջին ընթացքում Տաուշուն կա շատ կարեւոր դիրք կործրեցին իդենդս Անվախի, Սևքարի եւ մյուս կետերի, իհարկե մենք այն ժամանակ մի հատ մեծ կոզր ունենք մեր ձեռքին, այդ դիրքերը 67 պոստից ներքև անի հրամանատարական կետից ներքև, որտեղ որ ադրբեջանցիք են հիմա նստած, հա, մենք այնտեղ կարում ենք իրանց անմիջապես տակը տոպ կարագյոլու գյուղն, հսկայական գյուղը, հսկայական Թալիշից մի քանի անգամ մեծ գյուղը, օխիտ բնակեցված գյուղը։ Իրանք հանկարծ եթե փորձում են մեր զինվորների վրա կրակեն, մենք գյուղի ուղությամբ երկու հատ կրակում ենք, իրանք սսկվում են, որտեղ գիտեն այնտեղ խաղաղ բնակչությունը մեկին կպավ, գալուխները գալու են գլուխները պոկեն։ Հիմա այդ տով կարաջուրի վերևի պամենապատասխանատու դիրքը ազերիների ձեռքին է, կարևոր է թե կարևոր չէ։ Իհարկե կարևոր է։ Մենք ոնց որ գեներալ Բաբայանն է նշում, որ ես 100% համակարծիք եմ, մենք այդ ամբողջ այդ կետից որպես դիտակետ, որպես այդպեսի ամբողջ տարածքը մենք հսկողության տակ էինք կարող վերցնել։ Մի քանի 15 կիլոմետրից, երբ որ զինվորական շարաշում կամ ցանկացած մեքենա գալիս էր դեպի մեր ուղությամբ, եկե շարժ հերրից տեսնում ենք, ապա մեր զինվորն ու սպան պատրաստ են, որ կոմից մեծ շարաշումն է գալիս, ուրեմն ինչ որ բան է սպասվում։ Իսկ հիմա մենք այդ հնարավորությունը չունենք։ Սերժ Սարգսյանը հերքում է, ասում է, սխալ թիվ է հնչեցվել, որ երկու տասնյակից ավելի դիրք ենք մենք կորցրել։ Այս խոսակցությունը բացվեց Անդրանիկ Քոչարյանի հայտարարությունից հետո, որ մենք կորցրել ենք երկու տասնյակից ավելի դիրք, հիմա էլ Սամվել Բաբայանը ասում է, դա փաստ է, մենք կորցրել ենք այդ դիրքերը։ Ասացեք, խնդրեմ, ձեր տեսակետը այս մասով։ Եթե մենք կորցրել ենք այդքան դիրք, ինչով է պայմանավորված Սերժ Սարգսյանի հերքումը, եթե չենք կորցրել, ինչու է այդ թիվը հնչեցվել։ Լավ։ Ես մի անգամ հարցազրույցի ժամանակ ասացի, հենց հատկապես հենց այս նույն թեմայի շուրջ կապված Սերժ Սարգսյանի եւ իրեն զեկուցողների մասին էր խոսքս։ Ես համոզված եմ, որ ինքը խաբել է։ Համոզված եմ, չնայած ինքը այս ընթացքում պետք է արդեն ճշտ ազատեր, ով է իրան խաբել եւ ինչի են այդ հսկայական տարածքը, որ մենք այնտեղ կորցրել ենք, եւ ռազմավարական առումով շատ կարեւոր, եւ մարտավարական առումով շատ կարեւոր, եւ նշեցի նաեւ իհարկե հոգեբանական առումով շատ կարեւոր բան ենք կորցրել, ինչի պետք է իրան այդքան թույլիկ բան ներկայացնեին։ Ամեն դեպքում այնտեղ 21 պոստա, ոչ Անդրանիկ Քոչարյանը բավականին ժամանակ է այս հարցը քննում է, ինքը անզորովաբար դերս է, 1 տարի արդեն քննում է, եւ չեմ կարծում, որ այնտեղ ինքը թվեր ուռացնի կամ ինչ նպատակ պետք է բարդ ունենա, իհարկե տեսման չի անի, ինչքան կա այդքան ասում ինքը, 11 կործրած ունենք, ասել 11, ինքը 21 են կործրել, մարդ 21, ես էլ եմ համաձայն, բայց մենք նորից եմ կարկունում, շատ կարևոր արժեք ունեցող եւ ռազմավարական եւ մարտավարական առումով դիչ ենք կործրել։ Մի հատ թե 5 հատ թե 21 հատ արդեն իական չի, շատ կարևոր դիրք ենք մենք կորցրել, ոնց որ Ադրբեջանը հետ տվեց մեզ վերջում Տաուշի դիրքը։ Նախկին նախագահը խոսել էր նաև Նախիջևանի հատվածի մասին, նա օրինակ երբ որ Տաուշի դեպքերի մասին էր խոսում, ասում էր օրինակ 18 թվականի մայիս-հունիս ամիսներին ինչու նույն բանը չի կրկնվել Նախիջևանի դեպքում։ Այսինքն ինչու նույն գործողությունը չի եղել Նախիջևանի դեպքում։ Դուք արդյոք հնարավոր եք համարում մենք ունենք նման պոտենցիալ կամ կարող էինք արդյոք Նախիջևանի պարագայում նույնը կիրառել, ինչ որ Տավուշի դեպքում ենք արել, թե դա հնարավոր չէր։ Գիտեք, Նախիջևանը ուզենք թե չուզենք, փաստացի գտնվում է ոչ թե Ադրբեջանի հսկողության տակ, փաստացի գտնվում է Թուրքիայի հսկողության տակ, փաստացի։
Եթե նայեք այդ Google Earth ծրագիրը, այն որը սպուտնիկից նկարում են երկրագունդը, այդտեղ նայեք, տեսնենք վերջի մի քանի 10 տարի, ասենք 10-15 տարվա ընթացքում հատկապես այդ տարածքում, դեռ որ արդեն այս համանակա Թուրքիա եւ Նախիջևանի միջեւ շատ կարճ կտոր է 60-ական թվականներին իրենք Պարսկաստանի հսկայական տարածքը տվեց Թուրքիան, որ Նախիջևանի այդ տարածքն ունի, Նախիջևանը այդ ինքը ոչ մի մետր սահման չուներ։ Հիմա այդ տարածքում հսկայական կառույցներ են արվում, ու ռազմական նշանակության, մարտական նշանակության, ռազմական նշանակության կառույցներ են, ու որ տեսնում եք այն հսկայական կալոնաներ կանգնած, հսկայական զինվորական շարժումներ են կանգնած, ես գիտեք ոնց կա, Նախիջևանի դեպքում մենք շատ բան կորցեցինք դերևս 90-ական թվականներին Արցախյան պատերազմի ժամանակ, որովհետև եթե մենք շատ զորտայինք, մի քիչ էլ զորտայինք, նախ Նախիջևանը դատարկված էր այն ժամանակ, համարյա խաղաղնակություն չկար, նախ պետք էր խոսել մեր կայսերական եղբայրների հետ համազանության գալ, որովհետև իրենք էլ էին կողում, որովհետև եթե մենք տեսեք անցյալ հարցասույցի ժամանակ, ես ասեմ, մենք պետք է ծավալվենք դեպի արևելք, ոչ թե դեպի արևմուտք գնանք, որտեւ մեր համար ավելի կարևոր վաղվամ հյուսամեծ պատերազմների ժամանակ ավելի կարևոր ստրատեգիական նշանակություն ունեցող դիրքային առումով, աշխարհակաղակական առումով նույնիսկ ավելի ճիշտ ասենք դեպի արևելք ծավալվենք, քան թե այս պահին արևմուտք գնանք, որտեղ մենք այս պահին անելիք չունենք, բացի մեր պատմությունը շելով, մեր նախնիներին հարգելով։ Եվ եթե մենք կարողանայինք այն ժամանակ ճիշտ բանակցային process տանել եւ Նախիջևանը նաեւ հետ վերադարձնել որպես այդպիսին Հայաստանին, մի քիչ բարդություններ կունենայինք, որտեղ 93 թվականի, երբ որ մենք թեթև ծրագիր մշակեցինք, հատկապես արդեն որ Ադրբեջանը սկսեց այդ ազատագրված շրջանները կորցնել բան, այն ժամանակ Թուրքիան պատրաստում էր երկրորդ ճակատ բացի, ռուսական բանը կողմը բանարեց, կանգնացրեց այդ ամբողջը, մի պայմանով, որ մենք այդ ուղղությամբ առայժմ մարտական գործողություններ չենք ունենալու։ Ես հորինած բան չեմ ասում, իրականում այդ բանակցային պրոցեսը եղել այն ժամանակվա իշխանությունների հետ, մենք հնարավորություն ունենք Նախիջևանը վերցնելու, ազատելու Նախիջևանը, բայց աշխարհակաղակական առումով այդքան պատրաստ չէինք մենք, եւ այն ժամանակ Տեր-Պետրոսյան Լևոնը եւ մեր երկրի այն ժամանակվա ղեկավարությունը ճիշտ որոշում կայացրեցին, որ մենք Նախիջևանի ուղությամբ առայժմ իհարկե ռազմական գործողություններ չծավալենք, մենք նաեւ հաջորդ TV համար էլ պատրաստ չէինք, որտեղ 4 տարի արդեն երկիրը պատերազմի մեջ է, երկրաշարժից հետո տնտեսությունը քայքայված, մարդիկ գիտեք անտառներին ոչինչ չանում բան, մենք տնտեսապես էլ պատրաստ չէինք մեծ պատերազմի, այ հիմա ժամանակն է պատրաստվել, որտեղ մեծ պատերազմները հաստատվելու։ Պարոն Հակոբյան, իսկ ճիշտ որոշում է կայացվել ապրիլյան քառորյա պատերազմի ժամանակ այն հարցի հետ կապված, որ մենք չենք գնացել կորցրած տարածքները հետ բերելու ճանապարհով։ Նախագահ Սերժ Սարգսյանն ասում էր, այո, հնարավորություն մենք կարող էինք ունենալ գնալ եւ վերադարձնել կորցրած դիրքերը, բայց դա ըստ նախկին նախագահի կվորակվեր արկածախնդրություն եւ կարող է շատ լուրջ խնդիրներ առաջացնել, ուղերի քաղաքների ավերումներից սկսած 100 հազարավոր զոհեր անգամ։ 100 զոհերը 100 հազարավորների չէին հասնի, որովհետեւ ադրբեջանական բանակը ի տարբերություն մերին մի գիշերում մենք երբ որ բանում էինք, թալիշում էինք լուսահոգի ադմիրալ Սամվելի հետ, Հովսեփյան Սամվելի հետ, հրամանատար Պետրոսյան ռազմիկի եւ մյուսների մեր մարտական ինքերների հետ թալիշում էինք, մենք ամեն առավոտ աշներից առաջ տեսնում ենք այդ գրաված դիրքը, որ ադրբեջանցիք վերցրել են, այն լոգո խաղապես ոնց են իրանք գիշերը տոպ կարաջորից վերև բետոնի այդ գործարանում այդ կոնստրուկցիաները սարքում, գիշերը պրոյեկտորներ լույսից առավոտ դառնում, տեսնում ենք սունկի պես այդ բաները, իրենց այդ դիրքային բաները ամրացումները գնացել են արդեն։ Ինչի մասին է խոսքը, երբ որ մենք բան ունենք, հնարավորություն ունենք հետ վերցնելու, ձեռքը սեղանին որպես երկրի գերագույն գլխավոր հրամանատար, ասա կամ խաթրով 94 թվականի հրադադարի սահմանագծին ենք վերադառնում, կամ ես զորով վերցնում։ Իսկ մենք կարող ենք հետ վերցնել այդ տարածքը։ Ինչի մասին է խոսքը։ Ավելի չենք ունենա 100 հազարավոր զոհեր, չենք ունենա ավելի լայնամասշտաբ պատերազմ։ Ոչ, որովհետև այդ կտորի վրա Ադրբեջանն ավելի բազմամարդ, ավելի բնակեցված է խաղաղ բնակության առումով, այդ ուղությամբ շատ ավելի, մի քանի անգամ ավելի խիտ է բնակեցված, հինգ օրենի բնակիչներն են, եւ ես կոմից անցած փախստականներն են հիմնականում, հա,
շատ խիտ աբանակեցված եւ այդ առումով ադրբեջանը նույնիսկ ռիսկ չեր անի մեր խաղաղ բնակավայրերը կարգեր, որտեղ 5 անգամ ավելի շատ զոհեր ինքներ ունենալու։ Քարորիայի ժամանակ ես չեմ ուզում թվերի մեջ խառնեմ եւ թվեր պատասխանատու թվեր ասեմ, բայց ես գիտեմ, որ հենց տոպ կարագյուղի գյուղը, որ ես նշեցի, մերոնք մինչեւ կարագի տակ չեն արել, սրանք բանահարձակական գործողությունները չի դադարել։ Հենց մերոնք կարագի տակ են արել բանը տոպ կարագյուղուն գողքի ասենք մանալ մոնոր գյուղերը, միանգամից մարտական գործողությունները դադարացվել իրանց կողմից։ Ինչ վերաբերվում է հետ վերցնելուն, իհարկե կարենք, 100 հազար որ զոհերի չէր հասնի երբեք, ճիշտ է, զոհեր կլինեին, բայց ես էլ իմ ընկերներին մենք բոլորս էլ ասելու համար չեմ ասում, մենք բոլորս էլ պատրաստ էինք հանուն դրա զոհողության գնելու, մենք հենց մենք ինքներս ընդ դեպքում տալիշում կանգնած տղաների մասին խոսքը, եւ մենք եւ ժամկետայինները եւ սպայական կազմը եւ զինվորները, որոնց փայլուն այդ օրերին ես բոլորի հետ շփվել եմ, զրուցել եմ զինվորները, շատ փայլուն են իրենց դրսեւորել, շատ, երբ որ եկելա վերևից մի ուրիշ հրամանատար քյոխը մեր հարգարժան Կարենը տոնաշենից իջել է հրամանատարությունը վերցրել իր ձեռքը, իրանք տեսան են, որ իրանք առելս հրամանատար եկավ, մենակ կռվելա պետք, ու այդ կռվի շնորհիվ իրանք հաղթեցին, այդ պարագային են հաղթել, ընդհանուր առմամբ չէ իհարկե, իսկ այդ պարագային զինվորները հաղթել են իհարկե, ու փայլուն ձևով են հաղթել։ Խոսենք նաև հետախուզական տվյալների մասին, խոսակցությունների առիթ է դարձել տարբեր քաղաքական ուժերի ձեռքում։ Նախկին նախագահ Սերժ Սարգսյանը օրինակ ասում է, որ հետախուզական տվյալներ եղել են, իհարկե հետախուզությունը թերացել է, նա ասում է, որ թերացել է, բայց թեև անակնկալ է եղել այդ հարցակումը, բայց ամեն դեպքում հետախուզությունը տեղյակ է պահել իրենց, չի եղել այնպես, որ իրենք ստացել են հետախուզական տվյալներ, բայց չեն արձագանքել, իրենք իմացել են տեղեկություն, որ լինելու են դիվերսիոն գործողության նման որևէ գործողություն, փորձել են պատրաստվել դրան։ Սամվել Բաբայանը օրինակ ասում է, որ հետախուզական տվյալները այո եղել են, բայց չի եղել մեկ կառավարման կենտրոն, այսինքն մի կենտրոնից այդ ամբողջը չի կառավարվել։ Ձեր կարծիքով ինչ գնահատական ունեք դուք, այսինքն արդյոք հետախուզությունը թերացել է թե ոչ, եւ ի վերջո կարող էր իսկապես այնպես պատահել, որ հետախուզական տվյալները լինեին, բայց դրանց արձագանքը լիներ ուշ կամ թերի։ Տեսեք, ուրեմն մեր հետախուզության ամենամեծ թերացումը եղել է նա, ճշմարտացի խոսենք, որ մեր հետախուզությունը կամ իմացել է անփութությանը մատնել, հիմա կասեմ ինչ իմացել է խոսքը, որ դիրքում, այներ այդ կարգի պատասխանատու դիրքերում, հա, տոնաշենի տակից մինչև տոկ կարագյուղի վերևը, հա, հսկայական տարածքը, 100 մետրը մեկ ազին որ կանգնած, 150 մետրը մեկ ազին որ կանգնած, այն մնացածը իրիկունները թողում են եկած, ինչու չենք մենք ճշմարտությունից խոսում, հիմա փառք ասում, վերասեր են մեծամասնությամբ տեսբաները, չեմ կարծում 100% վերասած ունեն, բայց ես գիտեմ, որ հսկայական փոփոխություն կա բանակում, հսկայական կարգու կանոնի առումով, այն հին ծառայացները իրանց բերնով ասած, իրանց բարերով ասած յախշավատ են դնում թալիշում, նստած մի հատ տուն են վերցրել վարձով, բայց մի քանի երիտասարդ նորեկած ծառայողը, որ հենց բարութի հոտել չի արել, թողել են դիրքերում, մինչև հակառակորդը, տեսեք, հակառակորդի լրատվական միջոցներին եթե մենք ուշադրություն դարձնենք, ապրիլյան դեպքերից մի քանի օր առաջ անընդհատ լրատվական կայքերը ադրբեջանական պնդում էին, որ այդ ուղությամբ հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված հայկական զորամասերի դիպուկահարները ադրբեջանական սպայ են խփել, սենց եղել, նենց եղել, նենց եղել, սրանց հայկավարությունը զեկուցում են, սրանք երասամյա դիվերսիոն խումբ մցրեք, թող մի քանիսին խփեն, մի քիչ վախենան, էլի որական մի հատ ճորնի վստրելով, ասենք մի հատ աֆիսեր են խփում, մի հատ զինվոր են խփում, մի հատ մերոնք նրանց, հա, ես սրանց դիվերսիոն խումբը գալիս մտնում է տեր մատիրքերը դատարկեն, այն մնացած մի քանի զինվորին խլացուցիչներով հանում աշտարկից, կապնվում ու ասում է, բան այդ դիրքերը դատարկ, եկեք նստեք առանց պատերազմի, առանց ոչ բանի, բա ոնց կարող հակառակ դեպքում ադրբեջանական դիվերսիոն խմբի սպեցնազը, մեր ժամանակակից բառերով ասած, դիվերսանտը գրթալիշ գյուղում տատիկ պապիկ ու մի հատ 11-12 տարեկան աղջիկ երեխա գնդակահարեր, մեր հետախուզությունը սպեցնաս կոչված հատուկ նշանակական զորքերը առավոտվա ստուգայցի ժամանակ մտնում են թալիշ, տեսնում են ադրբեջանական դիվերսիոն խմբի մարտիկ են ավտոմատները, որտեղ էս նոր հասկանում, որ դիրքերը գրաված է, ինչի մասին է խոսքը, թող ոչ մեկ իրան սուրբ չձևացնի, մի օր պետք է խոսվի էս մասին, թե չէ, եթե հրամանատարը տեղում չի, եթե սպան տեղում չի, զինվորից ինչ պահանջես, զինվորը երազում է իր ժամկետը շուտ բռնանա, գնա իր ծնողների մոտ, իր ընկերուհու մոտ, իր հայրենի օջախը, այդ կարգի զինվորը հետ է երազում, անհրաժեշտության դեպքում էլ կյանքը չի խանայում, տալիս է, այլ զինվորը դրանից ավել ինչ անի, հոտին հստակ հովիվ մի հատ պետք, ընդհանրապես
Պարտիրոջ, հիմա ահագին բարեփոխումներ կան։ Ես իմ երեխտիկի խոսնեմ ուզում հատնել եւ մի անգամ եմ ասել եւ գլխավոր շտաբի պետին Հանձինս Օնիկ Գասպարյանի, Հանձինս մեր պաշտոնության նախարարի, Հանձինս մեր վարչապետի, իհարկե նաեւ բոլորին իմ երեխտիկի խոսնեմ ուզում ասել, որովհետեւ ավելի կարեւոր բան այսօր Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի համար, քանս ուժեղ բանակն ու զարգացած տնտեսությունը, մենք ուրիշ որևէ բանի մասին պետք չի մտածենք։ Մեզնից պետք է կտրենք տնտեսությունը զարգացնենք եւ բանակը հզորացնենք։ Միակ գրավականն է, որ մեր ժողովուրդը գոյատևի վաղում իսկ։ Հակառակ դեպքում տանուտ տվածենք։ Ամփոփենք զրույցը։ Նախկին նախագահը նաեւ անդրադարձել էր հետեւյալ հարցին, որ լայնածավալ ռազմական գործողությունը եւս մի քանի օր եթե շարունակվեր Հայաստանի Հանրապետությունը կճանաչեր Արցախի անկախությունը, արդյոք դա կարող էր լինել այն ժամանակ։ Այո, 2016 թվականին։ Չէ, 2016։ Այո, այս քարորիայի, ապրիլյան քարորիայի ժամանակ։ Չեմ կարծում, չէ։ Ես համամիտ չեմ։ Դա որ ուղղակի վերցնենք ոչ ուղղակի, ոչ անուղղակի կապ չունեցող բաներ են իրար հետ։ Աշխարհակահական առումով դու Ադրբեջանի 4 տարի կռվել ես Արցախի ազատ բանա անկախությունը չի ճանաչել Ադրբեջանի, երբ որ ինքնա ստիպված եկել քոթարադատարի պայմանագիրը կնքել։ Այն ժամանակ չես արել, մենք քարորիա մի քանի հատ կարակելով ես ներողություն եմ խնդրում այդ մի քանի հատ կարակել բառի համար, չակերտների մեջ մեծ պատերազմի համեմատ եմ ասում ես, կարակելով մի քանի հատ դու ուզում ես Ադրբեջանի ցինկի վերեսօր Ադրբանի Արցախի արձակ անկախություն չունես, մի համատություն անդամել մասին խոսելը։ Ադրբեջանը Արցախի անկախությունը կանաչի, երբ որ հայկական զինված ուժերը քրի եւ սապին կանգնած կնեն վերևից մինչեւ Ղազախ։ Այդ ժամանակ ինքը ոչ միայն Արցախի անկախությունը կճանաչի, այն թալիշների անկախությունն էլ կճանաչի, որտեղ մաստատված է ինքնելու արդեն։ Երանից այդ օրը գա մի օր։ Իսկ այդ քարոյան կապել ուղղակի Արցախի անկախության հետ չէ, չեմ կարծում որպես։ Իդեպ Իսկանդերը չկրակեց, որովհետև եթե կրակեր, մենք կստանայինք հետևյալ պատկերը։ Մենք թնդանոթով կրակում ենք ճնճղուկների վրա։ Սերժ Սարգսյանի ասացի մեջ այդ առումով ճշմարտություն կա։ Իսկանդերը ինքը համարվում է ոչ թե սովորական հրետանի, ինքը համարվում է հերրահար բան, հրթերի հրետանային համակարգը համարվում, որը նաև համարվում է շատ լուրջ ստրատեգիական նշանակության ռազմամթեր եւ զենք։ Երբ որ դու պատերազմի ժամանակ արդեն ասում ես ծանր հրետանուց հետո ասում ես արդեն հերրահար, դու ասենք այդ Իսկանդերով տոպ կարայելու չես խփի այդ տակի գյուղը, անիմաստ էր նրան Իսկանդերով խփելը։ Այդ նույն մի հատ Իսկանդերի պայթոնը հավասար է Բեյրութում ես վերջերս տեղի ունեցած պայթան հավասարազոր նմանատիպ ավերածություն կառաջնի մի հատ այդ կարկիսներյադը։ Իմ պատկերացրեք դու դա աշխատացնում ես բանի Գյանջայի կամ ասենք այդ կարգի ինչ որ քաղաքների վրա, ասենք Միրվաշիրի կամ ասենք այդ կարգի ինչ որ մեծ խիտ բնակչություն ունեցող տարածքի վրա, մոտավորապես իրանք կունենան մի 500,000 զոհ կունենան առանց չափազանցության։ Պետք է այդ խիտ բնակեցման միտք ունի արդյոք դրա համար բանաներ 500,000 խաղաբանակիչ։ Այն ավաղամիսօր կվերցնենք տարածքների մեջ, իրանք էլ թող ապրենք աշխատանքի համար, հարկեր կտանք, ապրեն, ինչ աղել որ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ, խնդրեմ։ Զրուցակիցս ազատամարտիկների դաշինքի խորհրդի անդամ Սմբատ Հակոբյանն էր, կհանդիպենք։